Դե հաջող չստացվեց խաղը, որ պարտվեցինք։ Ասելու շատ բան չկա, մենք ենք մեղավոր, որ պարտվել ենք։ Ինչ էր պակասում երևի այսօրվա խաղում։ Դե դիսցիպլինայով խաղում էինք պաշտպանությունում, այնտեղ մի պաս խալ արեցինք, գոլ բաց թողեցինք, երկրորդը նույն ձև, բայց մենք էլ հնարավորություններ ունեինք գոլ խփելու, ափսոս չստացվեց գոլ խփենք, որ շուտ խփենք, լրիվ ուրիշ ձև կգնար խաղը։ Դե մարզումների ընթացքում նորից համագործակցել ենք իրար հետ, ինքը լավ ֆուտբոլիստ է, նորմալ էր ամեն ինչ։